Ազատության հրապարակում 4 երիտասարդները դադարեցրել են հացադուլը, որը նրանք սկսել էին սատարելու ոչ էլեկտրաէներգիայի թանկացմանը շարժման համակարգող Դավիթ Սանասարյանին։ Վերջինս դեռ շարունակում է հացադուլը։ Այսօր երեկոյան հրավիրված հավաքից առաջ Դավիթ Սանասարյանը հայտարարել է իրենց համակիրների նկատմամբ ճնշումների մասին։ Ոստիկանները արդեն 2 օր է մարդկանց ահաբեկում են, գնում են հասցեները գտնում են տուն, Խանաթաններին ահաբեկում են, իրենց հրավիրում են տուն, ահաբեկում են, ով հին պատմություն է ունեցել, այդ հին պատմությունը ջրի երես են հանում, և ոչ միայն ոստիկանները, այլ նաև թաղային հեղինակությունները։